Նկարիչ մանկավարժ Արթուր Պետրոսյանի առօրյան փոխվեց մեկ անգամ ձեռագրատուն այցելելուց հետո։ Նա արդեն 5 տարի է աշխատում է Մատենադարանի ձեռագրերի վերականգնման բաժնում։ Սկզբում նա հնատիպ ձեռագրեր նախտահանում էր։ Ամիսների ընթացքում ուսումնասիրեց նորոգման տեխնիկան, վերապատրաստվեց Մատենադարանում եւ նորոգեց իր առաջին տպագիր գիրքը։ Գործը ինքնին շատ բարդ է եւ պատասխանատու, կապ չունի ինչ ես անում, աշխատում ես թղթի հետ թե մագաղաթի հետ, որովհետեւ շատ կարեւոր է իմանաս եւ սիրես քո գործը։ Ամեն օր դու իրենցից ինչ-որ բան ես սովորում եւ իրենք քեզ են սովորեցնում, այսինքն աշխատանքը ոնց որ երկու ստեկա լինում։ Դու իրենց փորձում ես ախտահանես, բուժես, վերականգնես, իրենք քեզ են բուժում այդ ձևով, նույն ձևով։ Արթուրը խնամքով ու հոգատարությամբ ցույց է տալիս 16-րդ դարի ավետարանը, որն այս պահին նորոգում է։ Յուրաքանչյուր ձեռագրի անցած ճանապարհը Արթուրը բացահայտում է գործի ընթացքում։ Շուտով ավարտին կհասցնի նաև 17-րդ դարի այս ձեռագրի վերականգնումը։ Ձեռագիրը 1 տարի առաջ է եկել այս բաժին։ Կապիչները խոնավության պատճառով ժամանակի ընթացքում դեֆորմացվել էին։ Ավելի ուշ պարզվեց, որ մեծապես տուժել են նաև մանրանկարները։ Առաջնահերթ խնդիր դարձավ, մասնագիտական լեզվով ասած, դրանք բուժելը։ Տեղափոխումը մանրանկարների հիմնականում երկու փուլով է ընթանում, 4 տեղափոխում եւ խոնավ հեռացում ներկերի։ Նշեմ, որ ներկերը բնական նյութերից են պատրաստվել եւ շատ անկայուն են հեղուկի նկատմամբ, ջրի նկատմամբ, որը առավել է բարդեցնում այդ տեղափոխման աշխատանքները։ Դրա համար հիմնականում աշխատում եմ իրենց 4 տեղափոխել, որպեսզի հեղուկի հետ շփում տեղի չունենա։ Միայն ամրացումները, երբ որ արդեն տեղափոխվում է, այդ ժամանակ շատ արագ գոլորշիացող, արագ չորացող սոսնձով ամրացնում եմ, որպեսզի երկար խոնավություն չլինի, որն էլ պատճառ չհանդիսանա հետագայում ներկերի լուծմանը։ Հարուստ մանրանկարներով ավետարանը գրվել է Սպահանում, ծաղկողը Հայրապետ Ջուղայեցին է, գրիչը Աստվածատուրը։ 18 տերունական պատկեր ունի, ինչը հազվադեպ է հանդիպում ավետարաններում եւ հատուկ է նոր Ջուղայի մանրանկարչական դպրոցին։ Իր բացառիկ վրձնի ու գունազգացողության շնորհիվ Հայրապետ Ջուղայեցին ժամանակակիցների կողմից ստացել է վարպետաց վարպետ տիտղոսը։ Արթուրը 8 ամիս շարունակ նորոգում է այս ավետարանի մանրանկարները։ 210 պատկերից 115-ն արդեն ավարտել է։ Ընթացքում ամեն օր դու իրեն հետ շփվում ես, իրեն բուժում, վերականգնում ու արդեն շատ կապնվում ես, հետո շատ դժվար է լինում իհարկե հանձնելը նորից ձեռագրատուն, բայց ուրախ ես լինում, որ փրկել ես մի ձեռագրի կյանք։ Այս սենյակում շուտով ևս մի ձեռագրի կյանք կփրկվի։ Նկարիչ մանկավարժ Լիլիթ Բաչաչյանն ավարտել է 1673 թվականի գիրք ժամանակագրության ձեռագրի վերականգնումը։ Ձեռագիրը սնկային հիվանդություն է ունեցել։ Երբ կավարտեմ կարելու պրոցեսը, արդեն կհամարեմ, որ ևս մի գրքի, ևս երկար տարիների կյանք եմ պարգևել։ Երբ սկսում ես աշխատել, չես կարողանում կտրվել, ուղղակի ինքն է քեզ տանում, գիրքի իր հետևից տանում է քեզ, ինչպես կարդալիս չես կարողանում կտրվել գրքից, այդպես էլ վերականգնողական աշխատանքն է շատ հետաքրքիր ու շատ ձգող աշխատանք է։ Իդեպ Հայաստանում ձեռագրերի վերականգնման մասնագիտական դպրոց որպես այդպիսին գոյություն չունի։ Այդ գործով զբաղվում է միայն Մաշտոցյան Մատենադարանի վերականգնման բաժինը, որտեղ հաճախ փորձի փոխանակման են գալիս օտարերկրյա մասնագետներ։ Անուշ Արաքելյան, Ռոբերտ Խարազյան, Եկեղեցական կյանք։